Գոյություն ունի ժամանակ, որտեղ երազանքները կամաց տեղեր են առնում և 60 ժամանակի փակ վարակները։ Սպասված ժամանակ ունի հատուկ խորագիր, երազանքի թերով։ Ինչու երազանքի թերով, որներ իմ երազանքը, իմ երազանքն էր երկել հայ մարդու և հայ ավիսատեսի համար և ջերմացնել նրանց հոգիները։ Այսօր իմ երազանքի իրականացման օրը պիտի լինի, սպասել եմ երկար ուզի 40 տարիներ։ 9 տարեկան է, երբ որ դրեցի երաժշտության աշխարհ, ընդունելով երաժշտական դպրոցքը անունի բաժին։ Երկում է երջախմբում, դեռ այդ տարիքից ինձ համար երազանք էր երջույի դառնալը։ Ձայնային տվյալները նշանակել եմ ծնողներիցս, հայ հայրերին բնորոշ խստությամբ էր ոշտված հայրս, և ինձ համար փակ էին երազանքից թևերը։ Հայրը ուսուցեց ինձ դեպի բնական գիտություններ։ Երևանի պետական համալսարանում 28 տարիներին ստեղծվեց ԿԱՌՍ ազգագրական խումբը, ազգային հերոս Թաթուլ Տրտրեյանի գլխավորությամբ։ Ես այնտեղ մենակում էի, անցան երկար ու ձիգ տարիներ, ամուսնություն, երեխաներ, աշխատանք, բայց երազանքը դեռ սրտում ստեր։ Եվ ահա մի գեղեցիկ լուսավոր օր, ես այն հանեցի իմ սրտից և ցույց տվեցի ամուսնուս։ Իսկ զարմանս ինձ նա թերթ երազանքից և ասաց. «Գնա երազանքի դետերից, դու կարող ես»։ Ավարտեցի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի ժողովրդեցողության բաժինը։ Ահա եկել եմ իմ երազանքի թևով, շնորհակալ եմ ընտանիքիս, ծնողներիս, քույրերիս, եղբայրներիս, ընկերներիս և իմ Աստծուն։ Ուր է բերել իմ երազանքի թևը, բերել իմ առաջին նենահամերգին, այս սուրբ նարեկացու անունը կրող խորհրդավոր դահլիճ, իմ սիրելի հայ հանդիսատեսի հետ կիսելու իմ սերը և լիզերը, Աստծո մարդկանց և երեխաների նկատմամբ։ Քրիստոսին, մեծ ջանքերով ես բացում եմ օգուս դռները ես, շնորհակալ եմ լինում քեզ Տեր, որ գտացիր քո զավակին ու տվեցիր նվերանգին, քո սերն անգիր ու թանկագին, րոպե-րոպե լցվում իմ մեջ, ի վերույսը պարգևն անպես, սիրով եմ այն պահում իմ մեջ, տանում ինձ հետ հուր հավիտյան, որպես վահան ինձ պաշտպանող սատանայի սրից քայլող։ Համերգը բաղկացած է հետևյալ բաժիններից. Կոմիտաս, մայր, քույր, մայրամուտ, օրորոցային։ Այժմ եմ անհատակրավի ենք և ջունի Արմենի և Եղազարյանին։ Նվագակցում եմ Մարիանա Քույրականը։ Thank you.
ծանր ջան։ Հոսք կարեն Խաչատրյանի երաժշտություն Արմինեի հրավիրանալու։
Thank you.
Mulțumim, domnule. Thank you.
Thank you.
zadania ma. Thank you.
Սամվել Խաչիկյանին, երաժշտություն Ալինե Եղազարյանին։ Thank you.
Ierchel. Și Domnul e ținit adică, dar m-am zâmeluie în rara și în tonica. Așa că nu e mai în rara. Colo. Pasă. Oh.
Շատ բարի ու ազնիվ երեկո է, ինչ իմ աստով։ Ընդամենը մի շամ առաջ ծանոթացա, բադի ունեցա ծանոթանալու Տիգին Եղիազարյանին, շնորհիվ մեր տնօրեն Վարան Լիմանյանին։ Ճիշտ է, որ մենք հանդիպել էինք շատ հպանցիկ, և ես մոռացել էի այդ մասին, ինքը հիշեցրեց ինձ, և մեր զրույցի ընթացքում այսօր մի ժամ առաջ Տիգին Եղիազարյանը այնքան բարի էր խոսում, այնքան ազնվություն կար իր խոսքերի, իր արդարության, հուզմունք աչքերում մեջ, անգերծություն, շատ վերության պեցված պահեր էին, ամենը մի տասրով էին զրուցել, բայց այնքան գեղեցիկ էին այդ ապրումները, Տիգին Եղիազարյանի այնքան կրկնում էր, այնքան անգերծ, որ ես Վարան Լիմանյանին ասացի, որ ես կուզեի անպայման երկու խոսք ասել, շնորհում եմ առաջին հերթին, շատ ողջունելի է, ձեր ճանապարհը, որ ընտրել եք, դիրոջ օրհնությունը բարձրացել հետ է, բարքեր մեջ 4 զավակներ, հրաշալի ամուսին, և այն ծանրությունը, որ դուք ունեցել եք, որ նարեկացի առասպելության բեմը լինի, չգիտեմ, եթե ձեր առաջին մենահամերգն է, դա է մեծ իմաստում և մեծ խորհրդություն։ Մենք շատ ենք հավատում, որ շատ նախախնամություն կա նարեկացի առասպելության շուրջ, իզու տեղը չէ, որ Սուրբ Գրիգոր Նարեկացյանն ենք որդեգրել, և տեսնելով այդ հավատքը, նվիրումը, մեծությունը ձեր մեջ, մեծահոգիությունը, ես ընդամենը ուզեցի, որ Նարեկացու Մատյան ողբերգության փոքրիկ մի օրինակ նվիրեի ձեզ, թող դիրոջ օրհնությունը միշտ Սուրբ Գրիգոր Նարեկացյան չորսով ձեր հետ լինի, ձեր ընտանիքի հետ լինի, փոքրիկ Նարեկը ձեր ընտանիքի պահապանն ունի, և թող վերջինը չլինի այս մենահամերգը։